Ինչու է ձեր կարծիքով Ադրբեջանը գնալով լկտիանում։ Տեսնում եք, նոր պահանջներ է ներկայացնում Հայաստանին։ Ես երբևիցե չեմ հիշում, որ Ադրբեջանը բարոյական լիներ։ Ինչումն ենք զարմանում, որ գնալով լկտիանում է։ Միշտ եղել են, կան, կլինեն լկտի իրենք, իմ կարծիքով։ Բայց համենայն դեպս նախորդ տարիներին այդպիսի վիճակ չի եղել, ինքը Հայաստանին պահանջներ ներկայացնում։ Այո, որովհետև նախորդ տարիներին ունեցել ենք նորմալ ղեկավար։ Ոչ հիմիկվա պես Ադրբեջանի եղբայր ասեմ, կողակից ասեմ, չգիտեմ, իր պես լկտի։ Կներեք արտահայտությանս։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը գնալով լկտիանում։ Որտեղ լկտի ազգ են։ Թե մեր պատասխանները համարժեք չեն։ Ինչ որտեղ է կա։ Բայց իմ կարծիքով մենակ մեր ոչ լրիվ իրոք պատասխանի չէ կախված։ Իրանցից էլ է կախված։ Իրանք կեղտոտություն կա իրանց մեջ։ Իրանք գրավչողական, նու զավթողական բաներ կտանեն էլի, որը ի վնաս մեզ է։ Որտեվ ղեկավար չունենք գլխներիս։ Դրա համար է լկտիացել է։ Ինչ ասե, նոր համար կհամաձայնվի։ Զիջումների կեշտա։ Դրա համար է լկտիացել է։ Ձեր կարծիքով Ադրբեջանը ինչու է գնալով ավելի լկտիանում։ Լկտի է, լկտիանում։ Հատկապես պատերազմից Ավելի հետո շատ կոշտացրել պակաս լկտիություն չկա, լկտիություն լկտիություն է։ Պատերազմի ինչ։ Պատերազմից հետո ավելի կոշտացրել է իր հռետորաբանությունը։ Իհարկե, ինքը իրան հաղթած է զգում։ Դե իր կոշտացնի, ինչ պիտի։ Իսկ հայկական կողմի արձագանքը ինչպես է գնահատում։ Քանի որ պարտվել ենք, շատ թե քիչ համարժեք։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը ավելի լկտիացել։ Այդ իրաց ձեռքը չէ ամեն ինչ։ Ռուսաստանի ձեռքն է, Թուրքիայի ձեռքն է։ Ադրբեջանը իրանով ոչ մի բան էլ չի կարող անի։ Ռուսաստանը իր գազը էս կողմ տալի Ադրբեջանի միջոցով եւ այլն, եւ այլն։ Դուք այն կարծիքին եք, որ Ռուսաստանը եւ Թուրքիան են, հա, Ադրբեջանին թևեր տալիս, Իրար հետ շատ լավ հարաբերությունների մեջ են տնտեսական։ Ադրբեջանը 30 քանի տարի գլուխը կախ է ման մեր հայերի դեմը։ Իսկ հələ մեր վարչապետից է կախված ամեն ինչ։ Մեր երեխեքը գնացին սաղ վարի 5-6 հազար հոգի առանց զենք ուղարկեցին կռիվ։ Որ ճիշտը ո՞րն էր։ Մենք լավ է զենք ունենք, լավ է տղեկ ունենք, որ կնան պատերազմը հենց համ էլ հաղթեն։ Բայց չերեցին էլի։ Դի արդեն չգիտեմ, չի տեսերեց։ Այսինքն դուք այն կարծիքին եք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության մեղքով է, որ այսօր Ադրբեջանը Հա, 100%։ Լևոն Տեր-Պետրոսյանը հաղթեց։ Այն ցուրտ, մութ տարիներին, որ մենք լույս չունեինք, գազ չունեինք, երկրաշարժ էր, հաղթեցինք։ Չէ՞։ Բայց լեն օրերին ինչի գնացին պարտվան եկան, որտեղ զենք չտվեց։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը գնալով լկտիանում։ Իրանք ի ծնե լկտի են։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը լկտիացել։ Էն երբ էր լավ, որ մի էլ լկտիացա, միշտ էլ լկտի եղել։ Աս պրոստը կարող է վերանը անկապ բաներ խոսան։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը գնալով լկտիացել։ Տարածքային նոր պահանջներ է ներկայացնում։ Չեմ կարող ասել։ Այդ քաղաքական հարցերով շատ դժվարանամ էլի պատասխանեմ ձեր Արդյոք պատերազմում տարած հաղթանակն է իրենց ստիպում, մեր վարչապետի զիջումները շարունակական։ Չգիտեմ, չեմ կարող ասել, կներեք էլի։ այդ քաղաքական հարցերով շատ կդժվարանամ։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը գնալով լկտի անում։ Չէ, լավ, տրամադրություն չկա։ Բայց լավ էլ բարձր է ձեր տրամադրությունը։ Այդ իմաստով տրամադրություն չկա։ Այսինքն ինչ, Ադրբեջանը երբ լկտի չի եղել, որ գնալով լկտի անում։ 30 տարի առաջ նույն պատկերը չէր, ինչ հիմա։ Երբ այն ժամանակ հաղթել էինք Արցախյան առաջին պատերազմը։ Այն ժամանակ չեմ ուզել քաղաքականություն։ Այդ քաղաքականություն չէ։ Հիմա ինքը նավթ ու գազ ունի, Թուրքիայի պես թիկունք ունի, դրա համար էլ լկտիացել է։ Իսկ դու ոչ մի բան չունես, ոչ նավթ ու գազ, ոչ էլ Թուրքիայի պես ընկեր։ Ռուսի պես ընկեր ուներ, որը քեզի դավաճանեց, 100 տարի է դավաճանել, հիմա նոր չդավաճանեց։ Իսկ չե՞ք կարծում, որ Նիկոլ Փաշինյանի շարունակաբար զիջումներն էլ են բերել այս իրավիճակին։ Չէ, չեմ կարծում։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը գնալով լկտի անում։ Ես քաղաքական հարցերով չեմ սիրել զբաղվել։ Ինչ ախա։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը գնալով լկտի անում, կոշտացնում իր հռետորաբանությունը։ Ախր այնքան պատճառներ կա, որ մեկը պիտի ասվի։ Հազար ու մի պատճառ կա։ Ամենահիմնավորը ձեր կարծիքով։ Շատ բաներ կան ասելու, հարկ չեմ համարում, շատ բան կա իրականում։ Առիթը տվել են, պատճառ ունի, հնարավորություն ունի, տեսակ է։ Բնորոշ է մարդուն, իսկ երբ դա նաև ունենում է պետությունը, դա արդեն վտանգավոր է դառնում։ Նույնիսկ դա հանդուրժելի չէ մարդկային փոխհարաբերության մեջ, երբ որ մարդիկ ունեն։ Իսկ երբ որ դա պետական մասշտաբի արվում է այդպես ցածր, մարդուն բնորոշ, իշխանությունը մի քիչ այլ պիտի լինի, կառավարությունը այլ, բայց տրվել է հնարավորություն, որ նա այդպես է վարվում։